Ցավերի շատ տեսակները այսօր ցավազրկվում են բոտոքսով։ Ցավերը ոտքերում, ծնկերում, մեջքի տարբեր հատվածներում, միգրենոզ ցավերի, ինչպես նաև տրիգեմինալ դեմքի ցավերի։ Այսօրվա օրով բոտոքսի ներարկումով հնարավոր է լինում 70-ից 80% հիվանդների մոտ ստանալ երկարատև ցավազրկում։ Արդյունքը բոտոքսի ներարկման տևում է 3-ից 6 ամիս։ Նման բարձր արդյունքները կապված են բոտոքսի մի քանի մեխանիզմի հետ ազդեցության։ Առաջինը՝ ինքը թմրացնում է մկանները, որոնք լինում են սպաստիկ գերլարված և սեղմում են նյարդին։ Երկրորդը ուղղակի ցավազրկող էֆեկտն է, որովհետև բոտոքսը արգելափակում է ցավ առաջացնող մասնիկների արտադրությունը։ Բոտուլինոթերապիայի արդյունքն է լինում նվազումը ցավերի ինտենսիվության և հաճախականության, որը անշուշտ բերում է կյանքի որակի լավացման։ Եթե դուք ունեք նմանատիպ ցավեր և մկանային սպազմեր, փորձել եք տարբեր բուժման մեթոդներ, բայց պրոբլեմը մնացել է, կապվեք մեզ հետ։ Հեռախոսը տրված է տեսահոլովակին կից։